Առաջինը, որ պետք է ձեր հետ միասին առաջին թեման ուսումնասիրենք, հետևյալն է. Ով է մարդը։ Եթե մենք մեզ լավ չճանաչենք, ընդհանրապես խոսել աստվածպաշտության մասին լուրջ չի լինի։ Դրա համար առաջինը մենք պետք է մեզ ճանաչենք։ Ընդհանրապես մարդ արարածը որպես ստեղծագործություն, աստծո ստեղծագործություն, եկեք Սուրբ Գրքի շրջանակներում համարները հերթով ընթերցելով փորձենք հասկանալ մարդուն, մարդը ինչպիսի էակ է աստծո ստեղծագործության մեջ։ Ուրեմն ծննդոց առաջի գլուխ 26-27 խոսքերում կարդում ենք. Եվ Աստված ասեց. Մեր պատկերովը, մեր նմանությամբ պես մարդ շինենք, եւ որ իշխեն ծովի ձկների եւ երկնքի թռչունների եւ անասունների եւ բոլոր երկրի վրա եւ երկրի վրա սողացող բոլոր սողունների վրա։ Եվ Աստված ստեղծեց մարդը իր պատկերովը, Աստծո պատկերովը ստեղծեց նրան, արու եւ էգ ստեղծեց նրանց։ Սկսենք սրանից, որ մարդը որպես Աստծո ստեղծագործություն, ինքը ստեղծվել է Աստծո համար։ Մարդը ստեղծվել է Աստծո համար, եւ Սուրբ Գիրքն ասում է, որ Տեր Աստված ասեց. «Մեր պատկերովը»։ Հիմա տեսեք, Աստված այստեղ եզակի թվով է գրված, Աստված ասեց, բայց մենք այնուհետև հոգնակի ենք կարդում. Մեր պատկերովը եւ մեր նմանությամբ պես մարդ շինենք, որ իշխեն ծովի ձկների եւ երկնքի թռչունների եւ անասունների եւ բոլոր երկրի վրա եւ երկրի վրա սողացող բոլոր սողունների վրա։ Դուք բոլորը լավ գիտեք, որ Աստված մարդուն արարեց 6-րդ օրը։ Այսինքն մինչեւ այդ արդեն Աստված որոշ ստեղծագործություններ արարել էր, թե կենդանական աշխարհի եւ թե բուսական աշխարհի, եւ առհասարակ ավարտել էր այդ ամենը, եւ հիմա Աստված ուզում է, որպեսզի մարդ արարի, եւ այդ մարդը պետք է գրված է մեր պատկերովը, մեր նմանությամբ պես մարդ շինենք, որ իշխեն։ Ուրեմն ինքը մարդուն ստեղծում է իր ստեղծած երկիր մոլորակի վրա իշխան կարգելու նպատակով, որ նա իշխի ընդհանրապես կենդանական աշխարհի վրա, եւ բնականաբար երկրի վրա էլ նա պետք է իր գոյությունը ապահովեր Աստծո հետ ներդաշնակ հաղորդակցությամբ։ Եվ այստեղ մենք կարդում ենք «մեր» բառը, դա նշանակում է, որ «Էլոհիմ» հոգնակի տերմինով է օգտագործված եբրայերեն, եւ մենք պատահական սա չենք համարում, որ «մեր» է այստեղ նշված, որովհետեւ Աստված երրորդություն է։ Մենք չենք ասում, որ Աստված երեք Աստված է, մենք երեք Աստված չենք պաշտում, մեկ Աստծո ենք պաշտում։ Մի քիչ խրթին է երրորդության վարդապետության խորությունների մեջ գնալ, բայց ես կուզեմ բավարարվենք ընդամենը հետևյալով. Երբ մենք ասում ենք «արև», առանց լույս տալու, առանց ջերմության, մենք կարողանում ենք պատկերացնել, որ արև գոյություն ունի։ Մենք երեք հատկությունները միասին ենք, չէ՞, պատկերացնում այդ արև ասելով։ Ուրեմն արևը ունի մասա, արևը ունի ջերմություն, եւ արևը նաեւ լույս է տալիս։ Հիմա այդ երեքն իրար հետ մենք արև ենք ասում։ Նույնպես Աստծո երրորդությունը ինքը մեկ էության մեջ է, բայց իրան արտահայտումներով ինքն ունի երեք, այդպես ասած, ֆունկցիոնալ առումով երեք գործառույթներ ունի ինքը։ Ուշադրություն դարձնենք, որ Աստված իր պատկերով եւ նմանությամբ, որ գրված է, մենք բառերը ճիշտ դասավորված ենք տեսնում այստեղ, եւ ոչ մի հետո առաջ չենք անում, եւ ճիշտ պիտի հասկանանք, որ մարդը Աստծո պատկերով չի ստեղծված։ Գրված է «մեր պատկերով եւ մեր նմանությամբ պես»։ Ուրեմն տեսեք, եթե մենք մենակ ասենք Աստծո նմանությամբ է մարդը ստեղծված, մենք ամեն ոչինչ ասած չենք լինի եւ թյուրիմացություն կլինի մեր մեջ։ Մենք չենք կարողանա խորությունը հասկանալ, բայց երբ որ մենք ասենք Աստծո պատկերով է ստեղծվել մարդը, բայց ելի մենք նմանություն բառը կողքին չտեսնենք, նմանությամբ պես, մենք այստեղ ելի մենք շփոթենք, ուրեմն այս երկու բառերը միասին պիտի հասկանանք, որովհետեւ մենք ներքևում հետո կարդում ենք, եւ Աստված ստեղծեց մարդը իր պատկերովը, Աստծո պատկերովը ստեղծեց նրան, արու եւ էգ ստեղծեց։ Ուրեմն պատկերը դեռ Աստծո տեսքը չի, ուզում եմ սա ճիշտ հասկանանք։ Եթե հիմա դուք մեկին հանդիպում եք ու զրուցում եք, նրա դեմքը տեսնում եք, վիզուալ առումով իր հետ հաղորդ եք լինում, եւ նա կարող է ձեզ հետ հաղորդ լինել եւ պատասխանել ձեզ, բայց երբ որ իր նկարն եք դնում ձեր առաջ, այդ նկարը ձեզ հետ հաղորդ չի կարող լինել, բայց թեպետ ասում ես, որ սա այդ անձնավորությունն է, բայց այդ անձնավորությունը չի իրականում, դա ընդամենը մի հատ թղթի կտոր է։
կամ ինչ որ մի հատ պատկեր է։ Ուրեմն երբ խոսք է գնում Աստծո պատկերի նմանությամբ, ոչ միայն Աստծո պատկեր նկարագիր հասկացողությունն ենք մենք հասկանում, այլ դեր այդ նկարագիրն էլ նման է ուղղակի Աստծուն, բայց նույն ինքը չի։ Ուրեմն սա մենք չենք շփոթում, պատկերի նմանությամբ արտահայտությունը մենք հասկանում ենք երրորդության էլի գոյությամբ, երրորդության իր ֆունկցիոնալ կարողություններով եւ այն հատկանիշներով, որ Աստված երրորդության մեջ ինքը կա, իրականում որ ինքը գոյություն ունի։ Հիմա ինչ է իրենից ներկայացնում այդ երրորդությունը Աստծո մարդու մեջ արտահայտված։ Մենք գիտենք Աստվածաշնչից, որ մարդը հոգի, շունչ եւ մարմին է, այսինքն մարդն է երրորդությունը։ Այո, մենք գիտենք դա, որ մարդը երրորդություն է, եւ նույնպես ինչպես Աստված երրորդություն է, Աստված մարդուն էլ ստեղծել է հոգի, շունչ, մարմին իրեն հաղորդելով։ Այսպիսով մարդու ծագման եւ բնության վերաբերյալ մենք կարդում ենք շարունակության մեջ, երկրորդ գլխի 17-րդ խոսքի մեջ մենք կարդում ենք, որ Աստված իր պատկերի նմանությամբ մարդուն ստեղծելով մտահոգված էր, որ մարդը պահպաներ իր պատկերի նմանությունը։ Բայց արի ու տես, որ այն հատկանիշները, որ Աստված մարդու մեջ բերել էր, իսկ Սուրբ Գիրքն ասում է, որ ինչ որ Աստված ստեղծեց բարի էր, եւ Ադամին ու Եվային էլ, որ Աստված ստեղծեց բարի էր, եւ մարդու ստեղծագործված լինելու առաջնայերթ այդ սկզբնական պահից ի վեր, միջև մեղանչելը, մարդը եղել է կատարյալ։ Ուրեմն բարի էր, անթերի էր, անթերի էին ստեղծվել թե Ադամը եւ թե Եվան։ Հիմա երբ որ ասեց, որ պարտեզի ամեն ծառիցը համարձակ կեր, բայց բարի եւ չարի գիտության ծառիցը մի ուտիր, որովհետեւ նրանից կերած օրը մահով պիտի մեռնես, Աստված դրանով ուզում էր ասել, որ իմ ասածին դու հնազանդիր եւ իմ պատկերի նմանությունը կպահպանվի քո մեջ։ Աստծո նպատակն էր, որպեսզի մարդը հնազանդ լինելով իրեն, իր պատկերի նմանությունը եւ իր հատկանիշները մարդը իր մեջ պահպաներ։ Դուք շատ անգամ քարոզներից լսել եք արգելված ծառ, արգելված ծառի պտուղ, չէ՞, այդպիսի արտահայտություններ լսել եք։ Ցավոք սրտի, այդպիսի քարոզիչները, որոնք այդպես են արտահայտվում, իրենք ճիշտ չեն արտահայտվում, որովհետեւ երբեք Աստված արգելված ծառ չի ստեղծել եւ ոչ էլ արգելված ծառի պտղից ասելա չուտեք։ Այդպիսի խոսկասողները մի տեսակ կարելի ասել մեղադրական են հնչեցնում, որ կարծես Ադամն ու Եվան միշտ պետք է այդ ծառի պտղին նայեին, հալումաշ լինեին եւ փափագելով փափագեին համտեսանել, որովհետեւ Աստված իբր արգելել էր, դա չպետք է անեին իրենք։ Ոչ, նախ ասեմ, որ պարտեզի ծառերը, որոնցից իրենք կարող են օգտվել, գրված է, որ ուտելու համար քաղցր էր, հարմար էր եւ այլն տեսնելու համար էր, բայց բարի եւ չարի գիտության ծառը ոչ տեսնելու, ոչ էլ ասենք համտեսելու համար գիտանի չէր։ Այդպիսի բան չկա գրված։ Այլ հետո, երբ որ Եվան պետք է արդեն օձի գայթակղելուց հետո նրա աչքերով, նրա զգացողություններով, որովհետև չարն արդեն տիրում էր Եվային, նրա խորհրդով, նրա զգացողություններով պետք է արդեն ինքը նայեր այդ ծառին, բնականաբար չարն արդեն այդ ծառի վերաբերյալ կեղծ հատկանիշներ է փոխանցում մարդու մեջ։ Ուրեմն Աստված չի ստեղծել արգելված ծառ և ոչ էլ արգելված ծառի պտուղ, բայց Աստված պայման դրեց մարդու առաջ եւ մարդը ենթարկվում էր թեստի, այսպես ասած ինքը փորձաքննության մեջ էր, թե որքանով ինքը հնազանդ կլինի Աստծուն, որովհետեւ հեռու գնացող նպատակ ուներ Աստված մարդու համար, եւ մենք Ադամի ստեղծագործությունով, Եվայի ստեղծագործությունով Աստծո գործը թեպետ որպես արարածներ ավարտած ենք տեսնում, բայց Աստծո նպատակը Ադամի ու Եվայի կյանքում կարելի ասել նոր էր սկսում։ Դեր շատ մեծ խորհուրդներ ուներ Աստված մարդու համար, որ օրինալ հավիտենություն էր նա համար պատրաստել։ Եվ դրա համար Աստված մարդուց մի բան պահանջեց՝ հնազանդել իր խոսքին, հնազանդել իր ասածին։ Եվ այս դեպքում արդեն մենք արդեն պատմությունը տեսնում ենք Աստվածաշնչի մեջ, թե ինչ հետևանք ունեցավ Աստծո այս պատվիրանի չկատարելը Ադամի ու Եվայի կողմից։ Եվ կինը տեսավ, որ ծառը լավ էր ուտելու համար, եւ թե հաճելի էր աչքերին, եւ փափագելի է ծառը նայելու համար։
Ասացինք, որ արդեն ինքը Չարի հետ կոնտակտի մեջ լինելու արդյունքում էսպիսի զգացողություն ունեցավ եւ առավ նրա պատգիցը եւ կերավ եւ իր հետ իր մարտին էլ տվավ եւ նա կերավ։ Եվ նրանց երկուսի աչքերը բացվեցան, գիտացին թե մերկ են։ Պետք է ասեմ, որ այս դիպվածը, որ արդեն այս կատաստրոֆան տեղի ունեցավ, առաջին Աստծո պատկերի նմանությամբ այդ ամբողջ իրենց էության մեջ եղած հատկանիշները լրիվությամբ վերացան մարդու միջից, Ադամի ու Եվայի միջից վերացան, եւ այլևս այս անձիկ չէին կարող համարվել Աստծո պատկերը եւ նրա նմանությունը կրող անձիկ։ Այդ օրվանից սկսած մարդկային ցեղը ամբողջ աշխարհում, մենք էլ ներառյա Ադամի ժառանգորդներն ենք, եւ զերկված ու կտրված էինք մեր էությամբ եւ բնությամբ Աստծո հետ հաղորդակցությունից։ Եվ Աստծո խոսքը ասում է, որ Աստված ասել էր, կերածը տորը մահով պիտի մեռնես։ Եվ ըստ էության ամբողջ աշխարհն այսօրվա դրությամբ այդ վիճակում, ճիշտ է, մարդը արարվել էր կատարյալ, բայց իր անհնազանդության պատճառով մարդը Աստծո հատկանիշներից զրկվեց, որ իր մեջ ուներ, եւ ինքը դարձավ մահ կանացու։ Եվ մենք Սուրբ Գրքից իմանում ենք այդ մասին, Հռոմեացից 5-րդ գլխի 12-19-ում կարդում ենք. Սրա համար, ինչպես մեկ մարդի ձեռովը մեղքը մտավ աշխարհքը, եւ այն մեղքովն էլ մահը, եւ այսպես մահն ամեն մարդկանց վրա տարածվեցավ, ըստ որում ամենքը մեղանչեցին։ Այստեղ մենք կարդում ենք, որ մեկ մարդով, այսինքն Ադամով, մեղքը մտավ աշխարհ, այն մեղքովն էլ մահը, մահը սկզբից հոգևոր զատումներ Աստծուց, որ արդեն Ադամն ու Եվան Աստծուց զատվեցին հոգևոր մահ, այնուհետև նրանց ֆիզիկական մահը ապացույցն էր այն բանի, որ իսկապես նրանք արդեն մեռած էին։ Եվ այսպես մահն ամեն մարդկանց վրա տարածվեցավ, ըստ որում ամենքը մեղանչեցին։ Եվ հետո կարդում ենք 14-րդ խոսքից. «Բայց մահը թագավորեց Ադամից մինչև Մովսեսը Ադամի մեղքի նման չմեղանչողների վրա էր»։ Ուրեմն այն մեղքը, որ Ադամը գործեց, բացի այդ մեղքը, որ մարդկությունը կնում էր, մեղքը իր մեջ նաև իր հետևանքներով հանդերձ, այսօր մարդկության մեջ տարածված է ամենատարբեր տարատեսակներով, եւ իսկապես ամեն մարդկանց վրա էլ արդեն այդ մեղքը իշխում է։ Եվ հիմա, երբ որ մենք այսքանը լսում ենք, ակամայից հասկանում ենք, որ մեկ մարդու մեղքով ամբողջ աշխարհը գնաց դեպի մահ, եւ մեկ անձի շնորհքով է Տեր Հիսուսով։ Բայց շնորհքն այնպես չէ, ինչպես հանցանքը, որովհետև եթե մեկի հանցանքովը շատերը մեռան, էլ որքան ավելի Աստծո շնորհքն ու պարգևը մեկ մարդի Հիսուս Քրիստոսի շնորհքովը ավելացավ շատերի վրա։ Եվ պարգևն այնպես չէ, ինչպես այն մեկ մեղանչողիցը եղածը, որովհետև դատաստանն այն մեկ մեղքից դեպի դատապարտություն տարավ, բայց շնորհքը շատ մեղքերից արդարության մեջ է տան։ Որովհետև եթե մեկի մեղքովը մահը թագավորեց, այն մեկի ձեռով է, այլ որքան ավելի նրանք, որ ընդունում են շնորհքի լույսությունն ու արդարության պարգևները, կյանքով կթագավորեն այն մեկ Հիսուս Քրիստոսի ձեռով։ Արդ, ուրեմն, ինչպես որ մեկի հանցանքովը ամեն մարդկանց վրա դատապարտություն եկավ, նույնպես էլ մեկի արդարությունովը ամեն մարդկանց վրա կյանքի արդարություն է գալիս։ Որովհետև ինչպես որ մեկ մարդի անհնազանդությունովը շատերը մեղավոր եղան, այնպես էլ մեկի հնազանդությունովը շատերը արդարներ կլինեն։ Հիմա, Սենել, երբ որ մենք այսպես ենք մոտենում այս հարցին եւ կարդում ենք, որ իսկապես մեկ մարդով հանցանքը եղել եւ նույնպես մեկ մարդով, այսինքն Տեր Հիսուս Քրիստոսով, մարդուն դարձա ապահովված դեպի Աստված, իրոք մեր համար հույս է բացում եւ ուրախանում ենք եւ միաժամանակ հասկանում ենք, որ մենք մեր մեջ կյանք չունենք, մենք մեռած ենք եւ երբեք ու երբեք մեզանից չի կարող կյանք դուրս գալ, որովհետեւ մեռածից ի՞նչ կյանք։ Օրինակ Ադամն ու Եվան պարտավոր էին հավատալ Աստծո խոսքին եւ մնալ հավատարի մեջ խոսքին, բայց երբ որ Եվան լսեց չարին, ապա Աստծո խոսքի նկատմամբ ունեցած հավատքը իր միջից դուրս եկավ եւ ինքը սկսեց վստահել արդեն այդ խոսքին, որ իրան ասվեց, եւ մարդը այսօր իր մեջ եղած կյանքին է հավատում եւ խաբված է։ Մենք որ այսօր դարձի ենք եկել, մենք սա մերժել ենք, մենք սա հասկացել ենք, որ մեր մեջ չի կարող կյանք լինել, եւ դրա համար այսօրվա դրությամբ
Մարդը մեղանչական է, մարդը աստուծո հերույ է, եւ աստուծո հերու լինելով ինքը միանշանակ կորսված է, եւ պատահական չի Հովանու 3:16-ն ասում. Աստված այնպես սիրեց աշխարհը, մինչև իր միածին որդին տվեց, որ ամեն ով որ նրան հավատա չկորսվի, ապա հավիտենական կյանք ունենա։ Ուրեմն Աստված իր որդին տվեց, որ մարդը չկորսվի, որովհետև արդեն կորսված է ինքը, էլի կկարդանք առաջ անցնելով ասեմ Եփեսացի թղթի 2-րդ գլխից, «Եվ դուք, որ մեռած էիք ձեր մեղքերի ու հանցանքների մեջ»։ Ուրեմն սիրելի, հիմա մենք սա լավ ենք հասկանում, թե չէ։ Սա հոգևոր կյանքի սկզբում շատ խորը բան է, որ մենք սա հասկանանք։ Մեղքի գիտակցումը, որ ես մեղավոր եմ, ես ոչ թե մեղավոր եմ նրա համար, որ մեղքեր եմ գործում, այլ մեղավոր եմ դրա համար եմ մեղք գործում, ոչ թե որ մեղք գործելուց հետո եմ մեղավոր հայտարարվում, այլ միչև մեղք գործելը ես արդեն մեղավոր եմ իմ բնությամբ, դրա համար եմ մեղք գործում։ Եթե ես մի փոքր անգամ իմ մեջ տեսնում եմ կյանքի նշույլ, ես չեմ կարող ավետարանը հասկանալ, որովհետև ավետարանը մեզ բացահայտում է մարդու անհույս կորած վիճակը, նրա հանցանքների մեջ, մեղքերի մեջ լինելու վիճակն է ինքը բնութագրում։ Եվ քանի որ Աստծո խոսքը, մենք արդեն քանի ես լսեցինք այդ մասին, որ ամենն էլ մեղանչել են Ադամի մեջ, եւ մենք էլ կորսված մեղավորներ ենք, մենք պետք է ուշադրություն դարձնենք նաեւ հետեւյալին. արդյոք Աստված, որ մարդուն ստեղծել է, մարդն անկում է ապրել, իր սերը մարդու նկատմամբ դրսևորվում է, թե չի դրսևորվում, եւ եթե դրսևորվում, ապա ինչպես է դրսևորվում։ Եվ դրա համար մի հատ ընթերցենք Սաղմոս 8-րդը, 4-5-րդ խոսքերը. «Ինչ է մարդը, որ դու հիշում ես նրան, եւ մարդի որդին, որ դու խնամք ես տանում նրա համար, եւ մի քիչ ցածրացրիր նրան հրեշտակներից, բայց փակով ու պատվով պսակեցիր նրան»։ Տեսնում ենք, Սաղմոս 2-ն ասում է, «Ինչ է մարդը, որ դու հիշում ես նրան»։ Իրականում մեզ ամբողջ տիեզերքը ստեղծող Աստվածը, որ միլիարդավոր աստղեր ու գալակտիկաներ է ստեղծել, որ տեսանելի անտեսանելի շատ մեծ գիտություն եւ խորհուրդներ ունի ինքը, որ անմերձենալի լույսի մեջ է բնակվում ինքը, այս երկիր մոլորակն էլ մի հատ փոշեհատիկ է, փոշեհատիկից էլ ավելի փոքր է, եւ այդ փոշեհատիկից էլ ավելի փոքր այդ երկրի վրա, դրանից էլ ոչ պակաս փոքր եւ աննշան մարդ արարած աստեղծել ինձ ու քեզ, հողու փոշի։ Հիմա այդ փոշին ինչ իրավունք ունի, պարծենա ու հպարտանա իրանով։ Բայց արի ու տես, որ մարդն ամբարտավանացել է Աստծուն։ Երբևէ ձեր մտքով անցնում է, որ հզոր Աստված այդ ամբողջ տիեզերքի արարիչ է, որը դրանից էլ դուրս է ինքը գտնվում, ինչքան սեր ունի քո նկատմամբ և ինչ է որոշել քո համար, բայց դու այդքան է չես հասկանում, և մի հատ փոշեհատիկից էլ ավելի են դույլից կախված են ջրի կաթիլի նման, որ երերում է անընդհատ, դու այդպիսի մեկն ես, բայց մարդը իրան մի բան է կարծում։ Անմտություն չի արդյոք, երբ որ այսպես են ապրում մարդիկ մերժելով Քրիստոսին, մերժելով Աստծուն, մերժելով իրենց առաջին։ Եվ այստեղ Սաղմոս 2-ն զարմացած ասում է. «Ինչ է մարդը, որ դու հիշում ես նրան, և մարդի որդին, որ դու խնամք ես տանում նրա համար»։ Այո, թեպետ մենք ասում ենք, որ մարդը փոշեհատիկից էլ ավելի փոքր է, աննշան մի արարած է տիեզերքի մեջ, բայց այդ 8 միլիարդ եւ ավել մարդիկ, որ երկրագնդի վրա կան, Տերը բոլորի համար էլ հոգ ան, բոլորի համար էլ հոգ ան, եւ իր մեծությունը, որը մեզ համար ծածուկ է մնում, եւ իր սերն ու քաղցրությունը, որ ինքը ցուցաբերում է մարդկային մտքից վեր, եւ մարդը սա չի կարող հասկանալ։ Եբրայեցի 2-րդ գլխի 5-9-ն են կարդում։ Պողոս Արաքյալը այս առումով Աստուծո մասին երբ որ խոսում է, ասում եմ, ուզում եմ երկայնություն, բարձություն, խորություն եւ այլն իմանամ, եւ վերջում ինքն ասում է, որ ուզում է գիտության այդ կատարելությանը գնա, այդ կապին գնա, այսինքն որ ճանաչեմ Քրիստոսի սերը, որ ամեն գիտությունից բարձր է։ Հիմա Արաքյալը այդ ծառայություն եւ այլն իրա տեղը, բայց ինքը այդ սերը Աստծո լավ ճաշակած լինելով, այնուամենայնիվ ինքը խորանում է Աստծո սերը ճանաչելու մեջ։ Եբրայեցի 2-ի 5-ից 9-ում կարդում ենք, որովհետև ոչ թե հրեշտակներին հնազան դարավ այն հանդերձալ աշխարհը, որի մասին խոսում ենք, մեկը վկայեց մեկտեղ ասելով, «Մարդն ինչ է, որ դու հիշես նրան»։ Ահա Պողոս Արաքյալը Եբրայեցի թղթում հենց հիշեցնում է Սաղմոս 8-րդը. «Կամ մարդի որդին, որ այցելես նրան»։
Մի քիչ ցածր իր նրան հրեշտակներից, փառքով եւ պատիվով պսակեցիր նրան, եւ քո ձեռքի գործերի վրա կանգնեցրիր նրան. Ամեն բան հնազանդ դարիր նրա ոտքերի տակ, որովհետեւ ամենը, որ հնազանդ դեսնեց նրան, ոչինչ չթողեց, որ հնազանդ չլինի նրան. Բայց հիմա տակավին չենք տեսնում, թե ամեն բան հնազանդված է նրան. Ուրեմն, այստեղ մենք տեսնում ենք Տիրոջ մասին, որ Տերն էլ ինքը իջավ մարդու կերպարանք առավ, եւ մեզ մարդկային սերունդին էլ ինքը բարձրացնում ա հասցնելու երկնքի արքայության, իր նպատակը սա է. Աստված նպատակ ուներ, եւ այդ նպատակը թեպետ Ադամն ու Եվան իրենց մեղանչելով ինչ որ իմաստով խաթարեցին, բայց Աստված իր նպատակից չհրաժարվեց. Նա միևնույն է մարդու համար հավիտենական կյանք էր որոշել, եւ նա իր հավիտենական կյանքի այդ ծրագիրը, որ մարդու համար ուներ, իր որդով իրականացրել է այսօր, փառք Տիրոջ նրա համար։ Եվ այսօր Հիսուս Քրիստոսով նա մարդկությանը իրանա կանչում եւ տալիս է այդ հնարավորությունը ապաշխարության, որպեսզի մարդը վերջի վերջո հավիտենական արքայության մոտ մեջ իր մոտ գնա։ Սաղմոս 144-ն ենք լսում, 144-ի 3-ը և 4-ը։ Տեր, ինչ է մարդը, որ նրան ճանաչես, և մարդի որդին, որ ուժ դնես նրան։ Մարդը նման է ունայնության, նրա օրերը անցնող շուքի պես են։ Այստեղ է Սաղմոս 2-ն ինքն ասում է, Դավիթը հդավ էր հասկացել, ինչ է մարդը, որ ճանաչես նրան, և մարդի որդին, որ ուժ դնես նրա վրա։ Մարդը ունայնության հետ է հավասարեցված, և Դավիթը դա լավ էր հասկացել, և այս ամենը խոսում են այն մասին, որ ինչքան մարդը իր վերաբերյալ ավելի ցածր, ավելի ապականված, ավելի ստորնագույն մակարդակի վրա գտնվող անձ է իրան տեսնում, այնքան ինքը շատ ավելի Աստծո մեծությունը կհասկանա։ Լինում է դեպքեր, երբ որ ուզում ես իմանաս իսկապես մարդը մեղքի գիտակցություն ունի թե չէ, առաջինը որ հասկանում ես իր, ասենք, խոսելուց, իր ասենք շփվելուց, սա է լինում, որ անձնավորությունը Աստծո առջև է իրան տեսնում, և այդ Աստծո մեծության առաջ ինքն իրան ոչինչ է տեսնում։ Եվ Դավիթն ասում է, մարդը նման է ունայնության, և այդ անձնավորությունը, որ արդեն իրանից երես է թեքում, իր վրա համարում չունի, այն այրեք մեղքը գիտակցել ասիաներ։ Բայց նա, որ դեռևս աշխարհը սիրելով է ապրում, ինչպես Աստծո խոսքն ասում է, մի սիրեք աշխարհը և ինչ էլ որ աշխարհի մեջ է, այսպիսի անձնավորությունը ոչ Աստծո մեծությունն է հասկացել, և ոչ էլ իր մեղավորության և ապականության խորությունը։ Հիմա երբ որ մենք այսքանն արդեն իմանում ենք, սիրելիներ, ինչ եք կարծում, դուք ինչպիսի զգացում եք ձեր բերել, դուք արդյոք ունեցել եք այն զգացումը, որ Աստված ա ուզում, այսինքն այն զգացումը, որ դուք մեղավորներ եք, այն զգացումը, որ դուք բացարձակապես ձեր մեջ կյանք չունեք, և այն զգացումը, որ դուք փրկության կարիք, այդ զգացողությունները, եթե մարդու մեջ չեն արթնացել, ինքը դեռևս ավետարանը չի հասկացել, և դրա համար այսօր ավետարանը քարոզվում է, ավետարանը քարոզվում է, որպեսզի մարդը առաջինը իմանա իր ապականված ու մեղավոր կորսված վիճակ, և երկրորդը, որ իմանա, որ Աստված իրան հրավիրում է մեղքի դատապարտությունից, կորուստից ազատագրելու և փրկելու և նրան հավիտենական կյանքի մեջ տանելու։ Առաջի Թեսաղոնիկեցից 5:23-ն ենք լսում, Առաջի Թեսաղոնիկեցից 5:23, և ինքը խաղաղության Աստվածը ձեզ սուրբ անե բոլորովին, և ձեր բոլոր հոգին և շունչը և մարմինը անարատ պահվի մինչև մեր Տեր Հիսուս Քրիստոսի գալը։ Ուրեմն այստեղ մենք մարդու երրորդության հատկանիշները տեսանք, հոգին, շունչը, մարմինը անարատ պահ։ Սիրելիներ, մարդը մինչև մեղանչելը իր հոգով, շնչով և մարմնով անարատ էր, անարատ էր, բայց հետո մենք Աստծո խոսքի մեջ կարդում ենք, որ մարդու հոգին էլ, մարմինն էլ և շունչն էլ պղծվեց, և հիմա առաքյալը այս երեքի համար էլ ասում է, և ինքը խաղաղության Աստվածը ձեզ սուրբ անե բոլորովին, և ձեր բոլոր հոգին և շունչը և մարմինը անարատ պահվի մինչև մեր Տեր Հիսուս Քրիստոսի գալը։ Հիմա ով կարա մեզի, մեր հոգին, մեր շունչը, մեր մարմինը, մենք կարանք սուրբ անենք, չենք կարա, բայց մեզ սուրբ կարող անել ով, խաղաղության Աստվածը։ Հիմա այն քրիստոնյաները, որոնք մտածում են, որ իրենք կարող են իրենց ջանքերով և ուժերով ինչ-որ մի բանի հասնել,
իրենք մոլորված են։ Իրականում հոգևոր կյանքի մեջ Աստծուն գնալու այս ճանապարհի մեջ մեզանից միայն Աստծուն հնազանդելը պահանջվում։ Մնացածը մեր կյանքում անողը Աստված է։ Եվ նրանք, ովքեր որ մտածում են, որ իրենց փրկվելու համար բան պետք է անեն, չարաչար սխալվում են։ Նրանք ընդամենը հնազանդում են Աստծուն։ Միակ բանը, որ Աստված ուզում է ինձանից ու քեզանից, դա իրան հնազանդելն է։ Իրան հնազանդելը իրան հավատալու արդյունքում արդեն իսկ գործ կատարել է նշանակում, սիրելի։ Որովհետև երբ որ ասեցին, ինչ գործ ենք, որ մտնենք երկինք, հավիտենական արքայությունը ստանանք, ինքը Տերն ասեց, Աստծո գործը սա է, որ հավատաք նրան, որին նա ուղարկեց Հիսուսին, Քրիստոսին։ Եվ այդ հավատքը ենթադրում է վստահություն և հնազանդություն տիրոջ նկատմամբ։ Արդյունքում այդ հնազանդությունը բերում է մեզ մեր հոգու, շնչի և մարմնի անարատության և սրբացման են գնում։ Ուրեմն մարդու բնությունը փոխվել է, անարատ էր, հիմա անարատ չի, և Աստված միայն կարող է նորից մարդուն վերականգնել և էլ ավելին անել իր կյանքում, էլ ավելի մեծ փառքի արժանացնել, քան որ որևէ մեկը կարող է իր մտքով անցկացնի երկրի վրա փառք հասկացողությունը ինչ-որ բաների հետ համատելով։ Երկրորդ Կորինթացից 4-րդ գլուխը և 5-րդ գլուխը ամբողջովին, որ ընթերցենք, մենք կտեսնենք, որ իսկապես առաքյալն այստեղ այնպիսի ճշմարտություններ է մեզ ներկայացնում, թե ինչի համար ավետարան է քարոզում ընդհանրապես։ Սրա համար այս պաշտոնը ունենալով ինչպես ողորմություն գտանք, չենք ձանձրանում, այլ ամոթալի ծածուկ բաները մերժել ենք, խորամանկությամբ չենք վարվում, Աստու խոսքն էլ չենք ծռում, այլ ճշմարտության հայտնությունով մեր անձերը ընդունելի ենք անում ամեն մարդկանց խշմտանքին Աստու առաջին։ Իսկ եթե մեր ավետարանը ծածկված է լինի, նա կորածների մեջ է ծածված, որոնցում այս աշխարհի Աստվածը այն անհավատների սրտերը կուրացրեց։ Ուրեմն մարդկանց սրտերը կուրացած է, որ Քրիստոսի փառավոր ավետանի լուսավորությունը չծագեն նրանց վրա, որ աներևույթ Աստծո պատկերն է, որովհետև մենք ոչ թե մեր անձերն ենք քարոզում, այլ Տեր Հիսուս Քրիստոսին։ Հիմա առաքյալը ինքը ներկայացնում է 4-րդ գլխում և 5-րդ գլխում, որ մարդու մարմինը համեմատում է օրինակի համար, որ մեր վրանի երկրավոր շինվածքը եթե քանդվի, աստվածանից շինվածք ունենք անձեռագործ մի տուն, որ հավիտենական է երկնքումը։ Եվ հենց սրանում հարաճում ենք ցանկանալով հագնել մեր այն բնակությունը, որ երկնքիցն է։ Միայն թե երբ որ այն հագնենք, մերք չգտնվինք, որովհետև մենք այս վրանի տակ լինողներս հարաճում ենք ծանրություն կրելով, որ չենք կամենում համվել, այլ այն սրա վրա հագնել, որ մահկանացուն կյանքի մեջ ընկնվի։ Բայց այս բանը մեզ հաջողել տվող Աստված է, որ հոգու գրավն էլ տվավ մեզ, նրա համար ամեն ժամանակ համարձակություն ունինք և գիտենք, թե այս մարմնումը կենալով Տերից հոտարանում ենք։ Ուրեմն այս մարմինը Պողոս առաքյալն արդեն վրան է համարում, շինվածքը համարում, ժամանակավոր բնակարան է համարում, որովհետև անեծքի խոսքը տիրոջ ասվել էր, որ հող է իր հող դառնաս, երբ որ հետո է, որ մարդը մեղանչեց, և մարդը դրվում է գերեզման, և ինքը հողին է դառնում, և առաքյալն ասում է, որ մենք երկնայինը ունենք հագնելու, բայց ասում է, չենք ուզում, որ այս մարմնից դուրս գանք, համվենք, այսինքն այս մարմինը հողին հանձնելու, ասում ենք, երբ կլինի, այս մարմինը հափշտակությամբ երկնայինը հագնի, սա լավագույն, նա իհարկե, ամենք սետ հույսով ենք ապրում։ Եվ հիմա առաքյալը ներկայացնում է, որ ինչքան այս մարմնի մեջ ենք մենք, այնքան մենք շատ ավելի հեռու ենք լինում Քրիստոսից։ Աստծո խոսքի մեջ կարդում ենք, որ մարդու ապաշխարող մարդու պատկերացումը աստիճանաբար փոփոխության է ենթարկվում։ Եվ նա սկսում է իր մարմնին նայել ոչ այն աչքերով, ինչ որ մինչև ինքը ապաշխարել է նայում էր, այսինքն որ իրան երևելի էր կարծում իր խելքով, իր ուժով, իր զորությամբ, այլ խոնարհաբար այս մարմնին տեղ չի տալիս այդքան, և ասում է, որ սա ընդամենը երկրավոր, ժամանակավոր իմ կացարանն է, և ես պիտի երկինքը։ Դու գիտեք, որ ամեն մարդ, որ ինքը ապրում է իր տանը, ինքն ուզում է, որ իր տանիքը չկաթա, որ անձր և բան կա, որ հանկարծ չկաթա, տունը ջուր չլցվի, և ինքը տանիքը սարքում է և այլ։ Հոգին Աստծո մեր մեջ գալով ինքն էլ է ուզում կոմֆորտ ունենա մեր հոգու մեջ, բայց երբ որ մենք մարմնավոր մեղքերի մեջ ենք գնում, մենք մեր մեջ ապրող Աստծո հոգուն նեղություն ենք տալիս, որովհետև մենք թույլ ենք տալիս, որ ինչպես տունն է, տանիքը ծակ-ծակ լինում և անձրևը գալիս է ջուրը թափում,
Մեր մարմինն է, օրինակ, դեր ինչի աչքերը հոգու դուր համարում։ Եթե ներսդ մաքուր է, աչքերդ էլ մաքուր կլինի գրված։ Բայց մարդու մեջ բնակվող Աստված կարող է փառավորվել միայն այն դեպքում, երբ որ այդ մարմինը որպես Աստծո տաճար հատկացված է իր համար, եւ ոչ թե իմ համար, իմ փառքի համար, ոնց ուզում եմ այդ մարմնի հետ վարվում եմ։ Այսպիսի մարդը դեռևս չի հասկացել իր մեղավորությունը եւ ինքը մեղքից էլ չի կարող ազատվել եւ չի էլ կարող փրկվել։ Ինչի՞, որովհետեւ իր կյանքի առանցքը դեռևս ինքն է։ Իր շուրջն է պտտվում ինքը։ Ուրեմն սրանք ես ուզում եմ ի սկզբանե լավ հասկանալ։ Եթե այս այբուբենը լավ չհասկացան, դուք չեք կարա քրիստոնյա դառնալ։ Հռոմեացի 6:13-ն ենք լսում։ Սուրբ գիրքն ասում է, որ մենք իսկապես գտնվում ենք մեղքի ծանր լույսի տակ, գերության ու այդ ստրկական լույսը կրող մեկն ենք եղել, այդ բեռան տակ ճնշված մեկն ենք եղել, եւ եթե Աստծո շնորհքը մեր վրա չարտահայտվեր, ապա մեզանից ոչ մեկն էլ ի վիճակի չէր փրկվելու։ Եվ երբ որ մենք արդեն Աստծուն ենք դարձած լինում եւ արդեն ապաշխարել ենք, մեր սրտում արդեն Աստված է բնակվում, Աստուքս խոսն ասում է. «Եվ ձեր անդամները անիրավության գործիք մի ներկայացնեք մեղքին, այլ ձեր անձերը ներկայացրեք Աստուն ինչպես մեռելներից կենթանացածներ, եւ ձեր անդամներն արդարության գործիք Աստուն, որովհետեւ մեղքը չի դիրիլ ձեր վրա, որովհետեւ օրենքի տակ չեք, այլ շնորհքի»։ Հիմա եթե ես արդեն իմ մեջ կյանք չեմ տեսնում, ապա կամ վաղ ջախջախված իմ հին ադամական բնությունը հոժարվել եմ տեսնել Քրիստոսի խաչի վրա մեռած, եւ իմ անձը ուրացել եմ, խաշնարել եմ, արդեն հին կյանքի հետ իմ հարցերս լուծել եմ, հետ տանող կամուրջները լրի վայրվածա, վերջ արդեն, ես Քրիստոսի հարության մեջ տեղափոխված մեկն եմ, նա որ մեռավ իմ համար, հիմա ես որ կենթանի եմ, ես իրավունք եմ իմ համար ապրելու, նրա համար, որ ինձ համար մեռավ եւ հարություն առավ, նա ինքն է իմ համար մեռել արդեն։ Ուրեմն ես պետք է իր կյանքով ապրեմ։ Եվ եթե իր կյանքով եմ ապրում, իմ մարմնի նկատմամբ ես երկրորդ վերաբերմունք ունեմ։ Ուրեմն առաջինը որպես վրան երկրավոր շինվածք էր։ Երկրորդ, երբ որ ես արդեն ապաշխարել եմ, իմ մարմնի անդամները արդարության գործիք պիտի ներկայանան։ Եթե մենք գիտենք, որ մարդու մարմինը ինքը հատկանիշներ ունի, չէ՞, ասենք զգայարաններ ունի, հոտոտելիք ունի, տեսողություն ունի, լսելիք ունի, համի զգացողություն ունի, շոշափելիք ունի եւ այլն։ Հիմա այդ մարմնի մեր ողջ էությունը Աստուն ենք ծառայեցնել։ Եթե իմ ձեռքերը գործելու են Տիրոջ գործի համար, իմ ոտքերը քայլեն արդարության մեջ, ես մտածեմ ու խորհեմ այն ամեն ինչ Աստուն է հաճելի, որտեղ գրված է, ինչ որ հավատքիս չի մեղ կա։ Եթե մի բան էլ ես ուզում եմ անեմ, տեսնեմ Տիրոջը հաճելի է թե չէ։ Եթե մի բան Աստուն փառք չի բերելու, գրվածն ասում է, ինչ բան որ անեք, Աստուն փառքի համար արեք, նույնիսկ թե ուտեք, թե խմեք։ Ուրեմն իմ կյանքի ցանկացած ոլորտը պիտի արդեն ղեկավարվի Աստծով, ղեկավարվի ու կառավարվի Աստծո խոսքով, որովհետև գրված է, «Մեծ գնով ծախու գնվեցիք, եւ դուք ձեր անձերի Տերը չեք»։ Եվ եթե ես ապաշխարել եմ, վերստին ծնվել եմ, արդեն հատկացվել եմ Տեր Հիսուս Քրիստոսին, ուրեմն ես ինձանից ազատագրված իրան հանձնված եմ, եւ կամ մեկը, որին ես միշտ պետք է հաճելի լինեմ, դա ինքն է։ Ես չեմ կարող հաճելի լինել ինքսինց, ես չեմ կարող հաճելի լինել կողակցից, ես չեմ կարող հաճելի լինել աշխարհին եւ նաեւ Տիրոջ։ Եվ Սուրբ գիրքն է դա այդպես ասում։ Հիմա Սուրբ գիրքը ինձանից հետո Աստծո խոսքը բացահայտում է, թե ես վերջ-վերջո երբ կարող եմ ճշմարիտ աստվածապաշտ կոչվել։ Ես կարող եմ ճշմարիտ աստվածապաշտ կոչվել, երբ որ Աստծո խոսքը իմ կյանքում կատարվելա, որ Աստված պահանջում է, քո Տեր Աստվածը սիրես քո ամբողջ սրտով, քո ամբողջ մտքով, քո ամբողջ էությամբ եւ կարողությամբ, եւ քո ընկերոջը քո անձիպես։ Ահա ապաշխարած մարդը ինքը իր ամբողջ էության արժեքների նկատմամբ ունեցած սիրո օբյեկտ է տեսնում միայն Հիսուս Քրիստոսին, եւ ինքը իրանով է տարված արդեն, եւ սա է ճշմարիտ ապաշխարությունը։ Բայց եթե մեկը դեռ իրանով է տարված, ինչ որ մի բան էլ դեռ իրան կապում է իր եսի հետ, եւ ինքն ինչ բան որ անում է հարմար է գտնում այդպես անի, բայց առանց հասկանալու այդ հարմարը, որ ինքը գտա, որքանով էլ հարմար Աստծո համար, եթե այդպես է վարվում, այս մարդը դեռ չի ապաշխարել, նա դեռ իր մեղավորության, իր անձի ճանաչողությունը չունի, եւ ինքը դեռ հպարտ է, իր եսը իր ներսում դեռևս ուզում է քրիստոնեության շապիկ հագնի։ Այնքան հավատացյալներ այսօր կան, մեղավոր, դաստիրակված մեղավորներ, գալիս են եկեղեցիներ, տանում են, մկրտում են, բայց նրանք վերստին ծնունդ չունեն, նրանք դաստիրակված մեղավորներ են։ Այս եկեղեցում
դուք չպիտի մուտ գործեք այդ վիճակ։ Դուք պետք է լիարժեք կերպով արդեն ձեր մեջ տոնեք այդ հաղթանակը եւ դա պիտի երևա ապաշխարության ձեր պտուղներով։ Հովանեսը չէր մկրտում եւ ասում էր գնացեք ապաշխարության արժանի պտուղներ արեք։ Եվ ձեր անձերի մեջ որևէ կարծիքներ մի ունեցեք, եթե նա Աբրահամին էր ինքը իրան ֆետիշացրել եւ Աբրահամով էր պարծենում, դու էլ հնարավոր է քո եսիդ մեջ ինչ-որ ուրիշ մի բանով ես պարծենում։ Այսպիսի վիճակով ոչ ոք չի կարող Տիրոջը հաճեցնել։ Առաջի Կորինթացի 9:27-ում լսում ենք. Առաքյալն ասում է, թե ինքը մարմնի հետ ոնց է վարվում։ Միշտ այդ մարմինը միջև մեր կյանքի վերջ մեզ հետ պատերազմելու է։ Եվ մենք գիտենք, թե մեր թշնամին ով է։ Մեր մարմնի մեջ բնակվող մեղքի մահվան օրենքը։ Եվ առաքյալն ասում է, այլի մարմինը ճնշում է և նվաճում, որ մի գուցե ուրիշներին քարոզելով ինքս անպիտան գտնվի։ Այսինքն առաքյալը նույնիսկ քարոզիչ լինելով հասկանում է, որ նույնիսկ իր քարոզչությունը հնարավոր է իր դեմ խոսի։ Որտեղ հնարավոր է, որ ինքը շատ լավ քարոզի, բայց իր կյանքի նկատմամբ ուրախ չլինի եւ ինքը կորուստ գնա։ Դրա համար արթուն է ինքը եւ ասում է, իմ մարմինը ճնշում եմ եւ նվաճում։ Եվ ինքը հասկանում է, ով կարա իրան դեպի կորուստ տանի։ Իրա մարմինը, որ եւ իր կամքը, որ մարմնին է տրվում, եւ հիմա իր անձով առաքյալը իր երեք բաղադրիչներից, տեսեք ոնց է աշխատում սա։ Ասենք ինքը հոգի ունի, մարմին ունի, շունչ ունի, իր շունչը, որ իր գիտակցությունը, տրամաբանությունը, անձնավորությունն է։ Իր շունչը մարմնին վերցրել է հսկողության տակ։ Երբ մենք մարմնին չենք կարողանում հսկել, մենք մեղանչում ենք։ Իսկ մարմնին հաճախ հսկելու համար նրան պետք է ճնշել։ Նրա ուզածը ամեն դեպքում չէ, որ պիտի կատարել։ Նրա ուզածը ընդամենը խնամք է, որ պետք է անենք, բայց ոչ ցանկություն։ Սոգիկն ասում է, մարմնին խնամք մի տարեք դեպի ցանկություն։ Հիմա խնամք տանել մարմնին պետք է, կոգիկ լինել, մաքուր լինել, վերջապես էլ պետք է, բայց դեպի ցանկություն։ Այո, ցանկանում եմ, որ ես ինչ գույնի լինեմ, ցանկանում եմ, որ ես ինչ պատկեր ունեմ, ցանկանում եմ, ես ինչ շորը հագնեմ, ցանկանում եմ, բայց մարդը անընդհատ նորաձևության տրված է։ Մարդիկ այսօր սենյակներ չունեն, բայց որոշները կան, որ ասենք փոքր մի սենյականություն հազիվ են ապրում, բայց այդ մի սենյականությունը մեկ ուրիշի համար մենակ հնարավոր է իր շորերի համար գարդիրոբն լինի։ Այնքան շորեր ու կոշիկներ ունի, ամեն օր մի հատ հագնում։ Սա մարմնին խնամք տանել է դեպի ցանկություն։ Եվ առաքյալն ասում է այդ մարդ, որ մենք այս աշխարհի կերպարանքը չպտի ունենանք։ Եվ ասում է, մի սիրեք աշխարհը, ինչ էլ որ աշխարհի մեջ է, բայց մարմինը սիրում է։ Հիմա մարմինը սիրում է, մարմին պետք է զրկել աշխարհասիրությունից։ Եթե դու մարմնին աշխարհասիրությունից չզրկես, ապա մարմինը քեզ երկնքից է զրկելու։ Որտեղ հոգին մարմնին է հակառակ, մարմինը հոգուն է հակառակ։ Եվ դրա համար Սուրբ Գիրքն ասում է, ինչ կա աշխարհում։ Աչքերի ցանկություն, մարմնի ցանկություն եւ այս կյանքի ամբարտավանություն։ Եվ եթե քո շունչը գիտակցությունը տեղն է, արթուն է, իսկ հաջորդ անգամ ես պիտի խոսեմ շնչի ու մտքի մասին, որտեղ շատերը իրեն շնչի եւ մտքի մեջ են ճիշտ ձևով կառուցված, որ կարողանան ճիշտ հոգեվոր կյանք ապրեն, եւ ամեն պարտությունը մարդը սկզբից իր ուղեղի, իր գիտակցության մեջ ա ունենում, կամ այն իր դրսևորումները ինքը չի կարողանում իր գիտակցության մեջ դրսևորի, եւ դրա համար մարմինը տանում է պարտության։ Հակառակորդը քնաշ։ Ուրեմն առաքյալն ասում է, որ ինքը ամեն օր իր մարմինը ճնշում է։ Ճնշում է նպատակով, որ հանկարծ չլինի մարմնի ցանկությունը կատարի, բայց մարմնին, ինչպես ասացինք, խնամք արվում է։ Եվ այդ խնամքը, որ Պողոս առաքյալն անում է, այդ առումով էլ, որ մենք կարդում ենք, շատերի համար նույնիսկ կարող է տարօրինակ լինի։ Պողոսը շատ սովոր էր քչով բավարարվել։ Օրինակ Սուրբ Գրքում կա ժուշկալություն բառ։ Ժուշկալություն բառը հոմանիշն է սակավապետության։ Մարդ, որը քչով բավարարվում է, մարդ կա չի բավարարվում քչով, անժուշկալ է բոլոր հարցերում։ Լինի ասենք ուտելիքի, կերակուրի, հագուստի ունեցվածքի, ժուշկալ չի, սակավապետ չի, քչով չի բավարարվում։ Ինչքան էլ տաս իր համար քիչ է, եւ դրա համար այսօր Աստված ուզում է մեզանից ամեն մեկը ճիշտ ուզում է ապաշխարի, քայլերն ուղում է դեպի Աստված, ապա այնտեղ պիտի ինքը իմանա մի բան, որ Աստված իրանից վերջնագրորեն իրանից ուզում է, որ կապիտուլացիա ենթարկվի ինքը, եւ Աստծո հետ պատերազմի մեջ, որ իր մեղավոր բնությունը պատերազմի մեջ Աստծո հետ, վերջիվերջո հասնի իր տրամաբանական ավարտին։ Եվ դա կլինի այն դեպքում, երբ որ մարդն ուզենա, որ այդ պատերազմն ավարտվի,
Այդ պատերազմն ավարտվում է այն դեպքում, երբ մարդը վստահում Աստծուն, հանձնվում է Իրան եւ որոշում է իր խոսքով։ Կարծում եմ, այս ամենը, որ սկզբի համար մենք լսեցինք, ձեր մեջ մտածելու տեղիք պիտի տա։ Եվ ճշմարիտ ապաշխարության այս խորհուրդները, որ մենք հիմա ձեզ ներկայացնում ենք, ձեր մեջ հարցեր պիտի առաջացնեն եւ ճիշտ կլինի, որ անկեղծորեն ձեր անձերը բերեք Տիրոջ առաջ, աղոթքով խնդրեք Աստծուն։ Եվ եթե պետք է անգամ կիսվեք մեր հետ, թե ինչ խնդիրներում եք դուք պարտվում, որ ըստ Աստծո խոսքի մենք քննենք ու տեսնենք պարտությունների պատճառը որն է։ Մեծ ամասամբ ես եմ արդու միջևեր չի կոտրվել, չի համաձայնվել, եւ երկրորդ, մեծ ամասամբ մարդիկ լրիվությամբ չեն վստահում ու հավատում Աստծուն, եւ տեղի չի ունենում լիարժեք ընծայում։ Այս երկու բաներն են, որ շատ-շատերի կյանքում, որ հոգևոր ընթացքը չի բերում համապատասխան արդյունք, պատճառներից հիմնականները այս երկուսն են։ Եվ դուք ձեր աղոթքերի մեջ ձեր սրտերը քննեք, Աստծո խոսքը ընթերցեք, ձեր անձերը որպես հայելի բերեք Տիրոջ խոսքի դեմ, հայելու դեմ, եւ քննեք ու տեսեք, թե որտեղ եք կանգնած։ Հավատքի մեջ եք պակաս, ընծայվելու մեջ եք պակաս, ձեր անձնական, այդպես ասած, կյանքի մեջ դեռևս ոլորտներ կան, որ ոչ մեկ չեք ուզում այնտեղ գա, եւ չեք էլ ուզում Աստծուն թույլ տալ, որ մտնի այնտեղ։ Լիարժեք իրան չեք վստահում, այս խնդիրները քննեք ու տեսեք, թե ինչու ձեր կյանքը լիարժեք փոփոխության չի ենթարկվել, եւ ինչու ապաշխարության արժանի պտուղներ չունեք։ Ես վստահ եմ, եթե դուք այսպես անկեղծ ձեր սրտերը բերեք Տիրոջ առաջ խոսքով, քննեք ձեր անձերը, դուք ինքներդ էլ կհայտնաբերեք ձեր պակասությունները, իսկ եթե չլինեն դրանք, առավել եւս փառք Տիրոջը, լիարժեք կարող եք փարաբանել Աստծուն, ձեր սրտերը իրան հանձնած, ապրեք Տիրոջմով, եւ Աստծո հոգին էլ ձեզ կլեսնի, եւ դուք նոր մարդ դարձած, նոր անոթներ դարձած, իսկապես կվայելեք Աստծուն ձեր կյանքի մեջ։ Տերը օրհնի ձեզ, մենք այսօր ընդամենը այսքանով կբավարարվենք, խոսեցինք մարդու ծագման մասին, նրա նախնական բնության մասին, նրա անկման մասին, եւ հնարավոր նրա դարձի վերաբերյալ ակնարկներ ընդամենը արեցին, բայց որ հետագայում կգան փրկության վարդապետությանը, դեր սրա մասին ավելի մանրամասն կխոսեն։ Առայժմ այսքանը, Տերը օրհնի ձեզ, կան հարցեր, լսում եմ ձեզ։